Hello, everyone. Mr. Prime Minister, Mr. Foreign Minister, my good friend Edward, other distinguished members of the cabinet, and dear friends. Մեծ արգով արչապետ, արտգործնախարար, իմ բարեկամ Էդուարդ, նախարարներ, հյուրեր, բարեկամներ. Thank you. Thank you for joining us tonight as all of us celebrate the 241st anniversary of the independence of the United States of America. Շնորհակալ եմ, որ այսօր բոլորդ այստեղ եք եւ մենք միասին նշում ենք Միացյալ Նահանգների անկախության 241-րդ տարեդարձը։ Հարգելի պարոն Միլս, Տիկնայք եւ պարոնայք, Հայաստանի Հանրապետության կառավարության եւ իմ անունից շնորհավորում եմ ձեզ, պարոն դեսպան, դեսպանության աշխատակիցներին եւ Ամերիկայի Միացյալ Նահանգների բարեկամ ժողովրդին անկախության օրվա կապակցությամբ։ Չափազանց կարևորագույն տոն է ցանկացած ժողովրդի համար։ A crucial celebration, a holiday for any nation. Այս տարի մեր երկու երկրների դիվանագիտական հարաբերությունների հաստատման 25-ամյակն է եւ լավ առիթ է հետադարձ հայացք նետել մեր համատեղ անցած ճանապարհին։ Part that was my heart, so why not take